Ադրբեջանի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները ցամաքային սահմանազատված հատվածով ժամանել են Հայաստան։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հնարավոր համաձայնագիրը նոր հնարավորություններ է բացում ամբողջ Հարավային Կովկասի համար։ ԱՄՆ պետքարտուղարություն։ Հայաստանն ակնկալում է ամերիկյան ներդրումների բում։ Բլումբերգի հոդվածը Վենսի այցի մասին։ Ռուսաստանը ստիպված կլինի հաշվի առնել միջուկային անվտանգության նոր ռիսկերը, եթե Հայաստանում ամերիկյան տեխնոլոգիաներով փոքր ռեակտորների կառուցումը գործնական փուլ մտնի։ Շոյգու։ Եվրամիության առաքելությունն էական դեր է խաղացել խաղաղության կառուցման և ամրապնդման գործում։ Անվտանգության խորհրդի քարտուղար։ Ռուս-ուկրաինական կարգավորման բանակցությունների հաջորդ փուլը տեղի կունենա Ժնևում փետրվարի 17-ից 18-ը։ Կրեմլ։ Ռուսաստանը և Ուկրաինան փոխադարձ հարվածներ են հասցրել, կան զոհեր և վիրավորներ։